Եվ օգտակար եւ հաճելի, այսպես են բնորոշում դիլիջանցիները բնակելի շենքերի վերափոխումը։ Դիլիջանի 101 բազմաբնակարան շենքերից 11-ը ներառվել է սուբվենցիայով իրականացվող էներգաարդյունավետ արդիականացման եւ վերանորոգման ծրագրում։ Դիլիջան այս առումով մարզում առաջատարն է։ Թախտաթաղամասում 5 շենքի էներգաարդյունավետ նորոգումն ավարտվել է 2023-ին։ Գետափնյա փողոցի 6 շենք նախատեսված է արդիականացնել այս տարի։ Ծրագրի ընդհանուր բյուջեն կազմում է 687.214.000 դրամ, որից 35% համայնքի մասնաբաժինն է, 25% համաֆինանսավորող կողմը ՄԱԿ-ի գրասենյակը, մնացած 40%-ը պետությունն է։ Տրամադրում աշխատանքները ավարտելուց հետո արտակինից ամեն մի շենք տարբեր երանգներ են ստանում, յուրաքանչյուր շենքի համար յուրովի լուծում է տրվում։ Շենքերը ներսու դրսից հարդարվել, ամբողջությամբ վերափոխվել են։ Տանիքից մինչև նկուղային հարկ արտաքին պատերի ջերմամեկուսացմամբ, պատուհանների եւ մուտքի դռների նորացմամբ, շենքի ներքին լուսավորության համակարգով։ Իսկ երկու շենքերը շրջապատող մետաղի աճաղերը հուշում են, որ գործը շարունակվում է։ Շինարարությունում ընդգրկված են նաեւ տեղացիներ։ 6 բնակելի շենք հա 9 հարգանի, 4-ը ավարտված է, 2-ը աշխատանքներ կատարում են, տանիքները փոխվել են, շենքերը լավ վիճակում չէին, համոտրապես մի 50 տարվա շենքեր են։ Շենքերը եւ փողոցը լրիվ նոր տեսք են ստացել, ասում է Գետափնյա փողոցում ապրող Ժորա Բաղդասարյանը։ Իսկ ամենակարևորը էներգիա եւ ծախսի խնայողություն է։ Առաջվա նման չի, հիմի տաք է։ Օրինակ ձմեռը 50,000-ին կբարը։ Չէ՞ բաքսի։ Հիմի դրա կեսն ենք բարը։ Դե տաքությունը պահում էլ լավ է։ Շինարարների հավաստմամբ ծրագիրը ամբողջությամբ կավարտեն մինչև հունիս։ Ասպրան Սարատիկյան, Գարանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։